Մեծարգո նախագահող, հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի ներկայացուցիչներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության 2019 թվականի պետական բյուջեի կատարման վերաբերյալ հաշվեքննիչ պալատի եզրակացությունը, որը սահմանադրությանը և օրենքներին համապատասխան 2020 թվականի մայիսի 27-ին ներկայացվել է ազգային ժողովին կառավարությանը, ինչպես նաև հրապարակվել է հաշվեքննիչ պալատի պաշտոնական կայքում։ Պարոն Ջանջուղազյանի բովանդակալից ելույթից հետո կխոսեմ միայն որոշ որակական խնդիրների մասին, որոնք ըստ հաշվեքննիչ պալատի սկզբունքային են և լուծման կարիք ունեն։ Առաջին խնդիրը վերաբերում է նրան, որ Հայաստանի Հանրապետությանը և համայնքներին ամրագրված ոչ բոլոր բյուջետային միջոցներն են շրջանառվում գանձապետական միասնական հաշվով։ Անվիճելի է, որ բյուջետային միջոցների գանձապետական համակարգով շրջանառումը ավելի վերահսկելի և թափանցիկ է դարձնում այդ միջոցների օգտագործումը։ Հարցը բարձրացվել է տարիներ ի վեր, և կառավարությունը ընդառաջ գնաց մեր առաջարկությանը և աստիճանաբար վարկային և դրամաշնորհային միջոցների մի մասը սկսեց շրջանառվել գանձապետական համակարգով։ Խոսքը գնում է ծրագրերի իրականացման գրասենյակ պետական հիմնարկների մասին։ Իսկ 2018 թվականի վերջից խնդիրը լուծվեց նաև ների մասով, չնայած ինչ վերաբերում է բաժնետիրական ընկերություններին, հիմնադրամներին և համայնքային ոչ առևտրային կազմակերպություններին, ապա նրանց հաշիվները դեռևս շարունակում են մնալ առևտրային բանկերում։ Առկա իրավիճակը չի բխում հանրային միջոցների կառավարման թափանցիկության և վերահսկելության պահանջներից և հանգեցնում է դրանց օգտագործման գործընթացում հնարավոր ռիսկերի ավելացմանը։ Ակնկալում ենք, որ այս խնդրի լուծման ուղղությամբ ևս անհրաժեշտ ջանքեր կգործադրեն, այդ թվում ազգային ժողովի կողմից համապատասխան օրենսդրական լուծումների ճանապարհով։ Պետական բյուջեի կատարման գործընթացում առկա են ևս մի շարք խնդիրներ, որոնք նույնպես չեն բխում հանրային հաշվետվողականության ապահովման լավագույն սպասումներից։ Այդ իսկ պատճառով հաշվեքննիչ պալատը առաջարկում է պետական բյուջեի մասին ամենամյա օրենքներում, ինչպես նաև պետական բյուջեի կատարման մասին տարեկան հաշվետվություններում ներառել ըստ եկամտատեսակների հարկային եկամուտների պլանավորված ցուցանիշները։ 2014 թվականից մինչև այժմ պետական բյուջեի կատարման մասին հաշվետվություններում ռեզիդենտների կողմից ձեռք բերված արտարժութային պետական պարտատոմսերի համար վճարված տոկոսավճարները ներառված չեն ներքին տոկոսավճար հոդվածում։ Նշեմ, որ 19 թվականին արտարժութային պետական պարտատոմսերի սպասարկման համար վճարված տոկոսավճարը կազմել է 38.1 միլիարդ դրամ։ Ֆինանսների նախարարությունը չի առարկել արձանագրված փաստը և ներկայացրել է բացատրություն, առ այն, որ դեռևս 14 թվականի մարտին Ֆինանսների նախարարությունը փորձել է ստանալ նման տեղեկատվություն Սիթի բանկից, իսկ Սիթի բանկը ի պատասխան հայտնել է, որ նման տեղեկատվություն չեն կարող տրամադրել, ելնելով իրենց մոտ գործող գաղտնիքի պահպանման իրավական սահմանափակումներից։ Այս մասով հաշվեքննիչ պալատը առաջարկում է քայլեր ձեռնարկել տվյալ խնդրի լուծման ուղղությամբ և պետական պարտի մասին օրենքի 14-րդ հոդվածի համաձայն ռեզիդենտների կողմից ձեռք բերված արտարժութային պետական պարտատոմսերի սպասարկման ծախսերը ներառել ներքին պետական պարտի սպասարկման փաստացի ծախսերում։ Հաշվեքննիչ պալատի ներկայացված 19 թվականի պետական բյուջեի կատարման փաթեթում բացակայում է օրենքի 6-րդ հոդված հավելվածով նախատեսված Կենտրոնական բանկի 2019 թվականի 7.2 միլիարդ դրամ վարչական ծախսերի կատարման մասին տեղեկատվությունը։ Ինչը հաշվեքննիչ պալատին հնարավորություն չի տալիս գնահատել հաշվետու բյուջետային տարվա բյուջետային պետական բյուջեի մասին օրենքի 10-րդ հոդվածի պահանջների կատարումը։ Հաշվեքննիչ պալատը առաջարկում է ընդգրկել նշված տեղեկատվությունը պետական բյուջեի կատարման մասին տարեկան հաշվետվության կամ հաշվեքննիչ պալատին ներկայացվող պետական բյուջեի կատարողականի փաթեթի մեջ։
հարգելի գործընկերներ, դուք հիշում եք, որ նախորդ երկու տարիների ընթացքում հաշվեքնիչ պալատը անդրադարձել էր նաև պետական բյուջեի արդյունքային ոչ ֆինանսական ցուցանիշների կատարողականին։ Վերլուծությունը ցույց է տալիս, որ ծրագրային միջոցառումներից 22.9%-ի գծով ընդհանրապես ոչ մի արդյունքային ոչ ֆինանսական ցուցանիշ սահմանված չի եղել։ Հետևաբար այդ միջոցառումների կատարման արդյունավետությունը անհնար է գնահատել պայմանավորված դրանց չափելիության հնարավորության բացակայությամբ։ Հատկանշական է, որ նախորդ տարվա համեմատությամբ որևէ ոչ ֆինանսական ցուցանիշ չպարունակող միջոցառումների թիվը ոչ թե նվազել է, այլ դեռ մի բան էլ աճել է 4.3%-ային կետով։ Արձանագրվածը փաստում է, որ դեռևս ամբողջապես անցում չի կատարվել ծրագրային բյուջետավորման համակարգին։ Բացի այդ, ծրագրային միջոցառումներից կեսի գծով սահմանված է եղել միայն մեկ տեսակի ոչ ֆինանսական ցուցանիշ, հիմնականում քաղաքական տիպի, ինչ անբավարար է նշված միջոցառումների արդյունքների լիարժեք գնահատման համար։ Իսկ այժմ ներկայացնեմ պետական բյուջեի ծախսերի ծրագրային դասակարգման վերաբերյալ ուսումնասիրության արդյունքները։ Այսպես, պետական բյուջեի մասին օրենքով սահմանված 79 միջոցառումներ ավելի քան 46.3 միլիարդ դրամ ընդհանուր ծավալով չեն կատարվել, այլ կերպ ասած դրանց գծով վճարումներ չեն իրականացվել։ 113 միջոցառումների փաստացի կատարողականը ճշտված ծրագրի նկատմամբ կազմել է 50%-ից ցածր, առաջացնելով տարեկան ճշտված ծրագրի նկատմամբ 35.1 միլիարդ դրամի շեղում։ Թվով 27 միջոցառումներ օրենքով նախատեսված չեն եղել, կառավարությունը դրանք ճշտված ծրագրով ավելացրել է 1.1 միլիարդ դրամի չափով, սակայն հետագայում դրանց գծով վճարումներ չեն իրականացվել, այսինքն փաստացի չեն կատարվել։ Ամփոփելով ելույթս նշեմ, որ վերջին մեկ տարվա ընթացքում տեղի են ունեցել մի շատ դրական տեղաշարժեր հաշվեքնիչ պալատի կողմից նախկինում ներկայացված առաջարկությունների կատարման գործընթացում։ Այսպես, արտաբյուջետային միջոցները 2019 թվականին արդեն իսկ ներառվել են ՀՀ-պետական բյուջեի մասին օրենքում։ Գանձապետական միասմանական հաշվի մնացորդների մասին տեղեկատվությունը արդեն ներառվել է 19 թվականի պետական բյուջեի կատարման հաշվետվության մեջ։ Պետական բյուջեի կատարման հաշվետվության տեքստը հարստացվել է նաև պետական բյուջեի գերատեսչական դասակարգման ծախսերի վերլուծությամբ։ Եվ վերջապես, որոշակի առաջընթաց է արձանագրվել ոչ ֆինանսական ցուցանիշների պլանավորված և փաստացի մեծությունների միջև շեղումների վերաբերյալ բացատրությունների ներկայացման առումով։ Հարգելի պատգամավորներ, հաշվի առնելով եզրակայությամբ ներկայացված նկատառումները ու փաստերը, հաշվեքնիչ պալատը ՀՀ 2019 թվականի պետական բյուջեի կատարման վերաբերյալ տալիս է դրական եզրահանգում։ Ավարտելով, կցանկանայի խոսել նաև հաշվեքնիչ պալատի կողմից ներկայացվող պետական բյուջեի կատարման վերաբերյալ եզրակայության ձևաչափի մասին։ Ինչպես 19 թվականի, այնպես էլ նախորդ տարիների համար հաշվեքնիչ պալատը պետական բյուջեի կատարման վերաբերյալ եզրակայությունը ազգային ժողով է ներկայացնում, կառավարության կողմից պետական բյուջեի կատարման վերաբերյալ հաշվետվությունը ազգային ժողով ներկայացնելուց հետո 1 ամսվա ընթացքում։ Դա օրենքի պահանջ է, ուստի քանի որ ժամկետը սահմանափակ է, հաշվեքնիչ պալատը պետական բյուջեի կատարման վերաբերյալ կարծիքի ձևարման ընթացքում հնարավորություն է ունենում կիրառելու սահմանափակ գործիքակազմ, մասնավորապես մերլուծություն և վերահաշվարկի ընթացակարգերը։ Բացարձակապես այլ իրավիճակ կլինի 20 թվականի պետական բյուջեի պարագայում, քանի որ համաձայն հաշվեքնիչ պալատի մասին օրենքի 43-րդ հոդվածի 6-րդ մասի 2020 թվականից սկսած հաշվեքնիչ պալատի պետական բյուջեի կատարման վերաբերյալ եզրակայությունը կազմվելու է ընթացիկ տարվա պետական բյուջեի 3-6-9 ամիսների կատարման նկատմամբ հաշվեքնությունների միջոցով։ Այս մոտեցումը ոչ միայն աշխատատար է, այլև ավելի մանրամասն հետազոտությունների և վերլուծությունների ամբողջություն է, որի արդյունքում արդեն հաջորդ տարի ազգային ժողովի ներկայացվելիք եզրակայությունը կլինի այլ ձևաչափի փաստաթուղթ,
որը ցույց կտա ոչ միայն պետական բյուջեի կատարման արտացոլող ֆինանսական հաշվետվությունների արժանահավատությունը, այլև առկա հսկողական գործընթացների հստակ համակողմանի պատկերը։ Շնորհակալ եմ ուշադրության համար։